Շարունակում ենք ներկայացնել 2014 թվականին ոստիկանության տարբեր ծառայությունների գծով լավագույնը ճանաչված աշխատակիցներին։ Հերթը բարեկապահակետային լավագույն ծառայողինն է։ Ասա, զգաստ, ասացուն դեպի կենտրոն։ Աշխատանքային օրը սկսված է։ Ոստիկանության կենտրոնի բաժնի Բաքում ստուգատեսի են շարվել բարեկապահակետային ծառայության գնդի առաջին գումարտակի ոստիկանները։ Ամենօրյա սովորական մեկնարկ է։ Անսովորը մեր ստեղծագործական խմբի ներկայությունն է, իսկ մեր այստեղ գտնվելու նպատակը ոստիկանության հատուկ հանձնաժողովի կողմից 2014 թվականի լավագույն բարեկապահակետային ծառայող ճանաչված Գևորգ Հայրապետյանի մասին ռեպորտաժ պատրաստելն է։ Լավագույն բարեկապահակետային ծառայող ոստիկանության սերժանտ Գևորգ Հայրապետյանը Երթուղի դուրս գալուց առաջ դասակի ոստիկանների հետ վերջին քննարկումն է անում նաև Գևորգ Հայրապետյանը, հետո ինքն է ցուցումներ ստանում գումարտակի հրամանատար Ռոբերտ Մանուկյանից։ Արտակին ծառայություն իրականացնող ոստիկանների խնդիրն առանձնահատուկ է նրանով, որ անմիջապես բնակչության հետ են շփվում, ու նաև նրանց վարքագծով է պայմանավորված ոստիկանության նկատմամբ բնակչության վստահության ամրապնդումը, ասում է բարեկապահակետային ծառայության գնդի առաջին գումարտակի հրամանատար Ռոբերտ Մանուկյանը, ու վստահեցնում, իրենց գումարտակի բոլոր ծառայողներն են գիտակցում դա, իսկ Գևորգ Հայրապետյանը հատկապես։ Գևորգ Հայրապետյանը իր 7000 տարիքին լավ է գիտակցում ոստիկանության դերի և նշանակության մասին։ Ծառայությունում համարձակ է, նախաձեռնող, բացահայտել մի շարք հանցագործության դեպքեր, տարաբնույթ։ Իր կողմից հայտնաբերվել է 2 անհատ կորած, կանխել է 2 ինքնասպանության փորձ, հաղթանակ ամուրջից, այո, նման դեպքեր է կանխել։ Եթե բացակայում են մարդկային ու գործընկերային ազնիվ հարաբերությունները, եթե կոլեկտիվում չկա առողջ բարոյահոգեբանական մթնոլորտ, երբեք չես կարող լավ աշխատանքի լուրջ ձեռքբերումների ակնկալիք ունենալ։ Գևորգ Հայրապետյանի ծառայակից ընկերների հետ շփվելիս համոզվում ես, մարդկային հարաբերություններն այստեղ առաջնային են։ Գևորգ Հայրապետյանը աշխատաժամանակի հիմնական մասը երթուղիներում է։ Մենք նրա հետ երթուղի ենք դուրս գալիս ու հնդացը շարունակում մեր զրույցը երիտասարդ ոստիկանի հետ։ Մեր լավ կամ վատ ծառայությամբ կարծիք են ձևավորում, ոստիկանության հեղինակությունը բարձրացնում կամ հակառակը, ասում է Գևորգը ու մեր խնդրանքով ներկայացնում իր մասնակցությամբ բացահայտված մի քանի գործ։ Հաղորդագրություն էինք ստացել, որ Հանրապետության փողոցի խանութներից մեկում կատարվել է գողություն։ Մենք մոտեցել ենք նշված խանութ, նկատել ենք տեսագրվող սարքերի նկարահանումները, մտապահել ենք նշված քաղաքացու դեմքը, ունեցել ենք իր նկարը մեր մոտ, ամիսներ անց ծառայություն կատարելուց նկատել ենք այդ նույն քաղաքացուն, համեմատել ենք նկարը, որ նշված քաղաքացին համապատասխանում է իր արտաքին տվյալներով, բերման ենք ենթարկել ոստիկանության կենտրոնականի բաժին։ Քննության արդյունքներում պարզվել է, որ մեր ներկայացրած քաղաքացին հանդիսացել է նույն գողություն կատարող անձը։ Սրտացավ վերաբերմունքով, բարեկիրթ պահվածքով քաղաքացու վստահությունը ոստիկանի նկատմամբ բարձրացնելու պահանջը աշխատավոչ դարձրած Գևորգ Հայրապետյանից ու նրա ծառայակից ընկերներից բաժանվում ենք համոզված, որ ոստիկանության գործունեության մեջ որակական տեղաշարժ արձանագրելու գրավականը նրանցից յուրաքանչյուրի ներքին բարեփոխումն է մասնագիտական ու մարդկային որակների կատարելագործումը, ինչն արդեն վստահաբար կարելի ասել սկզբունք է։ Մենք դատապարտված ենք մարդասեր լինելու, ոստիկանության պետի խոսքն է, որ Գևորգ Հայրապետյանն ու նրա ծառայակից ընկերները ամենօր գործով են ապացուցում։